Հարգելի ներկաներ, Տիգնակ եւ պարոնակ, այսօր մենք ներկա ենք Հայաստանի Հանրապետության կառավարության խնդրանքով Ասիական զարգացման բանկի կողմից մշակված Դիլիջանի քաղաքային զարգացման ներդրումային ծրագրի ներկայացմանը։ Այն փաստորեն երկրորդն է 4 քաղաքներում՝ Գյումրիում, Վանաձորում, Դիլիջանում եւ Ջերմուկում մշակվելիք ծրագրերից։ Ինչպես նրանք եք առաջինը ներկայացվել է Գյումրի քաղաքի ծրագիրը։ Կառավարությունը եւ Ասիական զարգացման բանկը 2011 թվականին հաստատել են կայուն քաղաքաշինական ներդրումային ծրագիրը միտված Հայաստանի քաղաքային բնակավայրերում առաջնային ենթակառուցվածքային ծրագրերի ֆինանսավորմանը 400 միլիոն դոլարին համարժեք ընդհանուր գումարով։ Մենք կարևորում ենք տարածքային համաչափ զարգացումը եւ այդ համատեքստում առաջարկել ենք նաեւ մշակել ծրագրեր մեր հանրապետության որոշակի ուղղություններով գրավչություն ներկայացնող վերոնշյալ 4 քաղաքների համար։ Որոշվի ընտրված քաղաքներում ներդրումային ծրագրերի եւ բարելավումների առաջնահերթությունների ցանկը։ Քաղաքային զարգացման ներդրումային ծրագրերի տևողությունը կլինի 10 տարի։ Այս ծրագրերը հիմնականում կկենտրոնանան զարգացման եւ քաղաքականության մշակման այն հիմնական մարտահրավերների վրա, որոնք վերաբերվում են քաղաքային սեկտորին, ներառյալ քաղաքային տրանսպորտը, ջրամատակարարումը եւ ջրահեռացումը, կոչ թափոնների կառավարումը, կենտրոնացված ջրուսումը, ըստ թաղամասերի բնակարանային ապահովումը, տնտեսական զարգացումը, նյութատեխնիկական ապահովումը, զբոսաշրջությունը եւ այլ ոլորտներ։ Գյումրու, Ջերմուկի, Վանաձորի եւ Դիլիջանի քաղաքային զարգացման ներդրումային պլանների ներքո ընտրված ծրագրերից մի քանիսի դեպքում հնարավոր է, որ կառավարությունը քննարկի ֆինանսավորման աջակցության դիմելու հավանականությունը, այդ թվում նաեւ Ասիական զարգացման բանկին։ Արդյունքից օգտվելով գունակությունս եմ հայտում Ասիական զարգացման բանկին ճանապարհաշինության, դրամատակարարման, աղբանության եւ այլ ոլորտներում իրականացվող շարունակական ու արդյունավետ համագործակցության համար։ Վստահ եմ, որ այս համագործակցության շրջանակում մենք կարողանանք ուժեղացնել մեր ինստիտուցիոնալ կարողությունները եւ բարելավել մեր ենթակառուցվածքները, դրանով իսկ մեծապես նպաստելով մեր տնտեսության ներդաշնակ զարգացմանը։ Ողջունում եմ այս նախաձեռնությունը եւ որպես կառավարության ղեկավար ես ցանկանում եմ, որ արձանագրենք մեր համագործակցությունը շատ եմ կարևորում Ասիական բանկի հետ եւ այս ծրագիրը եւ ընդհանրապես քաղաքային համակների զարգացման ծրագրերը կառավարության ուշադրության կենտրոնում են լինելու։ Շնորհակալ եմ։